Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պատերազմում մասնակցած տղա, եկել եք կանգնել եք այստեղ, որ ձեր թիկունքում ուրեմն պատերազմի չմասնակցած տղա, եկել եք կանգնել եք այստեղ, որ ձեր թիկունքում ականհանեն Հայաստանի Հանրապետության ականը, հայզի, գիտեք, որ ընդամենը 3 օր առաջ ձեր թիկունքում հայ զինվորի ոտքա կտրվել ականի վրա պայթելու համար, որ թուրքի համար հրաման էր կատարում, ական էր կանում, ականի վրա պայթեց, ականի վրա ոտ կորցրեց, դարձավ անդամալույց, որ թուրքը հեշտ գրամտնի Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետությանը յանի ծառայող ոստիկան։ Պատերազմի գնացած ոստիկանություն, հիմա ում եք ծառայում? Հայաստանի Հանրապետությանը։ Հայաստանի Հանրապետությանը չեք ծառայում, Հայաստանի Հանրապետության ծառայեք, ինձ կպաշտպանեք, որ անվտանգ գնամ իմ ծառայության վայր։ Դու չես հասկանում, բայց քեզ էլ եք պաշտպանում։ Ինչից եք պաշտպանում? Քո անվտանգության։ Իսկ իրանց գյուղի բնակիչներին չեք պաշտպանում, որ թողել եք մտնեն այնտեղ։ Դե ասում եմ Հայաստանի Հանրապետության, այսինքն բոլորին։ Բա ո՞նց է, իրանցի բնակիչներին թողել եք մտնեն գյուղ։ Ոստիկանության լրատվական վարչությունից տեղի գործել։ Լրատվական վարչությունը պետք է քաղաքացուն ծառայի, երբ որ իր մուտքը արգելում են ծառայության վայրը, այդ կանգնած ոստիկանը։ Ախր գիտեք էլ, որ սխալ եք խոսում, գիտեք էլ, հայացել ա երեք։ Անգիրարը Հայաստանի Հանրապետությունը, դուք եք պատերազմի մասնակցած։ Ձեր համար Հայաստանի Հանրապետությունը հիմա գծվում է։ Քան հեգնական բան է պատերազմի մասնակցել։ Թուրքի գծած, Ալիևի գծած է ձեր համար Հայաստանի Հանրապետությունը։ Մենք ուզանայինք ես մարդին։ Անգամ չեք ապօրինի հրամանը։ Ոչ մի պատասխան չենք տալու։ Ես ոչ մի պատասխան եմ եղել։ Դուք հրամանը տանեք, դեմքից երևում է, գիտեք, որ հրամանը տարնեք։ Նման ապօրինի գործողություն մենակ ձեր դեմքով մարդը կարար կազմակերպել։ Դուք ելեք Գյումրիից, Գյումրեցի ես։ Գեդինը մդա որ ձեմս ես։ Ինչսիս։ Գեդինը մդա ես։ Այո։ Դարիկով, դարիկես մերքել ասի։ Դարիկը պետք է մի գիծը մի խախտեր։ Դարիկը պետք է ունենա վաստակ։ Եթե ձեր տարիքում մարդը հասկանում է, որ ես գործողություն ապօրինի, իսկ իմ տարիքում երիտասարդը կարողանում է դա բացատրել, առ ոչինչ է ձեր տարիքը, առ ոչինչ։ Եթե ձեր տարիքում այդ փորով, այդ տարիքով եկել եք, ասում եք, ես եմ հրամանատարը, դուք ապօրինության հրամանատարն եք, ների հրամանատարն եք, սատանայի։ Դուք ելեք ուզում այդպիսի հրամանատար դառնալ։ Այսօր ցին ճանասիրաբար այստեղ կանգնել եք, որ դուք ել այսպիսի հրամանատարներ դառնաք։ Պատերազմի չմասնակիցներ։ Սալով իրականջի տենց շպտեք, կաղտագողի, գողի պես։ Դու գնակ տուն, ասեք մենք աշխատանքի ենք եղել։